զարմանալի բան բացահայտեմ մեր հեռուստադիտողների համար։ Ադրբեջանում հայկական բեռների համար տարանցման արգելքի վերացումը դա Վաշինգտոնյան համաձայնությունների հետ որևէ կապ չունի։ Բացարձակապես։ Ինչպես տեսնում եք, այս թեմայի շուրջ արևմուտքից ոչ մի հիացական արտահայտություններ չեն էլ հնչում։ Սա հաջորդել է Ադրբեջանի նման որոշումը Դուշանբեում տեղի ունեցած ԱՊՀ երկրների ղեկավարների գագաթաժողովին։ Սա ավելի ստույգ Պուտինի և Ալիևի հանդիպմանը։ Ըստ երևույթին այդ հանդիպման ժամանակ է ձեռք բերվել այս համաձայնությունները, որովհետև այսօր էլ հենց մեր հաղորդման տեսագրության պահին տարածվեց Ռուսաստանի փոխվարչապետ Օվերչուկի հայտարարությունը, որը նա սա շատ կարևոր քայլ է համարում ռեգիոնալ ինտեգրացիայի, կոմունիկացիաների ապաշրջափակման ճանապարհին եւ այլն եւ այլն, եւ ակնհայտորեն հասկացնում է, որ այս պրոցեսը իրենց մոդերացիայի տակ է տեղի ունեցել։